Ռուսաստանաբնակ հայ դիմահարդար Գոհար Ավետիսյանը միշտ հանրայնացնում է իր գործունեությունը և անձնական կյանքը։ Մեկ տարի առաջ Գոհարը գրառում էր կատարել, պատմելով, որ բաժանվել է երկրորդ ամուսնուց և պատրաստվում է միայնակ մեծացնել իրենց որդուն, Գասպարին։ Չնայած այդ ամենի Գոհարը հաճախ է հրապարակումներ կատարում, ակնարկելով ամուսնուն։ Վերջերս Գոհարը հրապարակել էր հորովակ ձիարշավարանից գիծ նշելով. «Նա շատ բան է սպասել իմ մեջ, բայց ոչ սերը, ձիերի նկատմամբ»։ Գոհարի նախկին ամուսինը արձագանքելով գրառմանը սթորի բաժնում լուսանկար էր հրապարակել նշելով. «Եկեք լինենք անկեղծ, ես արտնացրել եմ սերը ձիերի նկատմամբ, քանի որ վաղուց եմ սիրում այդ կենդանուն, բայց երբ խոսքը նրա ներսում ինչ-որ բան սպանելու մասին է, դա ճիշտ չէ. Այստեղ սպանելու բան էլ չկա, կգա ժամանակը և նա անձամբ կպատմի ամեն բան»,» գրել է նախկին ամուսինը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։